Պատերազմի 20-րդ օրը թե մարտական գործողությունների մասնակիցները, թե փորձագետները սկսել են նկատել Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության տարօրինակ վարքագիծը։ Ի տարբերություն պատերազմի առաջին օրերի, երբ մարտի էր նետվում տեխնիկան, հիմա ալիքային հարձակումներով մարտի է գնում հետևակը։ Այնպիսի տպավորություն է, որ մարդկանց նետում են մսաղացի մեջ։ Նշում են հայ զինվորականները, որոնք պաշտպանում են իրենց դիրքերը և հարձակվող հակառակորդին մեծ կորուստներ պատճառում։ Ում են Ալիևն ու Էրդողանը մահվան ուղարկում, կարելի է մի շարք հանգամանքներ նշել։ Առաջին, Ադրբեջանի տեխնիկան կտրուկ նվազել է, որի զգալի մասը խփվել է պատերազմի առաջին օրերին։ Երկրորդ, վերացնում են միջազգային վարձկաններին և ահաբեկիչներին։ Հնարավոր է Էրդողանը փորձում է այդպես ազատվել հազարավոր ահաբեկիչներից, որոնց նա աջեցրել է Սիրիայում, Լիբիայում և որոնք Թուրքիայի համար շուտով կարող են գլխացավանք դառնալ։ Միջազգային մամուլում արդեն պատմություններ են հրապարակվում այն մասին, թե ինչպես են վարձկաններին և ահաբեկիչներին ադրբեջանցիները դեմ տալիս առաջին կծում։ Երրորդ, Ալիևը փորձում է ազատվել երիտասարդ գործունյա քաղաքացիներից, որոնք Ալիևի համար պատերազմի անբարենպաստ ելքից հետո կարող են ցուցարար զանգված դառնալ որպես իրականության ականատեսներ։ Չորրորդ, ինչպես ասում են միջազգային փորձագետները, Ռուսաստանի և Իրանի լոյալությունը կարող է կապված լինել այն բանի հետ, որ Թուրքիան Մոսկվային և Թեհրանին խոստացել է չթողնել ահաբեկիչներին Ռուսաստանի և Իրանի տարած։ Չի բացառվում, որ այս խմբավորումները արդեն վերահսկողությունից դուրս են գալիս։ Հինգերորդ, Ալիևը հրաժարվում է ռազմական գործողությունների ընթացքում զոհվածների և վիրավորների թիվը նշել, հայտարարելով, որ տականի պատերազմի ակտիվ փուլի ավարտից հետո հայ զինվորականների տվյալներով դիակները այնքան շատ են, որ դրանց նույնականացումը արդեն խնդիր է դառնում։ Ալիևը փորձում է նոր դիակներով ծածկել հները, որը հետո դժվար կլինի հաշվել, բայց ըստ ամենայնի Ադրբեջանին չի հաջողվի մաքրել ամբողջ ահաբեկչական կեղտը, ուր նրան մղել է Թուրքիան։ Ադրբեջանի միջազգային ահաբեկչական կենտրոն դառնալու անխուսափելի միտումը սպառնալիքի հապկի պատասխանատվության տակ գտնվող շրջանների համար, ասել է նախարար Մնացականյանը հապկ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասին։ Նույնը նա նաև նշել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի հետ զրույցում։ Վերջերս ԱՄՆ-ը զգուշացրել է իր քաղաքացիներին չայցելել Ադրբեջան ահաբեկչության սպառնալիքների պատճառով։ Իր հերթին Հայաստանի ԱԱՑ-ն հիմարություն է որակել ադրբեջանական հատուկ ծառայությունների հաղորդագրությունը, թե իբր Երևանը ահաբեկչություն է պատրաստում Ադրբեջանի խոշոր քաղաքներում, մարդկանց մեծաքանակ կուտակումների վայրերում։ ՊԱԿ-ի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից Ադրբեջանի տարածք արդյունաբերական ծավալներով ներմուծված ջիհադիստ ահաբեկիչների, ծայրահեղական ահաբեկչական խմբավորումների և նրանց սպասարկումների նկատմամբ վերահսկողության կորուստն այլ երկ չի թողնում պաշտոնական ՊԱԿ-ին, քան խիստ կանխատեսելի բացասական զարգացումները նախապես վերագրել Հայաստանին, նշված է ԱԱՑ հաղորդագրությունում։Առաջին հրատվականի զրուցակիցն է պաշտպանության նախկին փոխնախարար գեներալ Գագիկ Մելքոնյանը։ Հարց. Պարոն Մելքոնյան, պաշտոնական տեղեկատվության համաձայն, այսօր առավոտից հակառակորդը վերսկսել է մարտական գործողությունները հյուսիսային հարավային ուղություններով։ Դուք առաջնագծում եք, կասեք տեղում ինչ վիճակ է։ Պատասխան. Վաղ առավոտից սկսվել է ռմբակոծությունը, ինչ հեռահարուժ ունեն Հրետանի և այլն, սկսել են դրանով ռմբակոծել մեր տարածաշրջանը, բայց ոչ մի արդյունքի չեն հասնում, մեր հատվածում ինչպես կա վիճակը, այնպես էլ պահպանվում է, սահմանային որևէ փոփոխություն չի եղել, տղերքի տուխն էլ շատ բարձր է, հակառակորդը չի կարող 1 մետր էլ առաջ գալ, ամեն ինչ վերահսկվում է։ Հարց. Ռուսաստանը, Ֆրանսիան մեծ ջանքեր են գործադրում հակառակորդին նստեցնելու բանակցությունների սեղանի շուրջ, սակայն առայժմ ապարդյուն, մի թե ռազմականը միակ ճանապարհն է, և կարծեք թե Արցախի նախագահի և Փաշինյանի ուղերձներից պարզ դարձավ, որ գնում ենք մինչև վերջ, հաշվի առնելով հակառակորդի ավելի մեծաթիվ բանակը, սպառազինությունը, մեզ կհաջողվի արժանի հակահարված տալ նրանց, մեր ռեսուրսները կբավականացնեն։ Պատասխան. Որ Արցախի նախագահն ու Հայաստանի վարչապետը կոչ են արել, դա լավ է, բայց այնպես չէ, որ մեր վիճակն որ հասական է, թող ոչ մեկը չհամարձակվի այդպես մտածել։ Հիմա մեր տղաները բոլորը ինքնակամ են գալիս, ամբողջ հայ ազգը դարձել է կամավոր ու կռվելու է մինչև վերջ, առանց զենքը վայր դնելու։ Մենք եկել ենք, կռվում ենք և պետք է կռվենք մինչև վերջ, ու մենք հաղթելու ենք։ Հարց. Հակառակորդը ուրախացել էր Արցախի նախագահի այն ասացից, որ հակառակորդին հաջողվել է ինչ-որ տեղ մխրճվել և ունենալ առավելություններ, հայկական զինված ուժերին կհաջողվի հետ բերել այդ տարածքները։ Պատասխան. Նախ մեր ժողովուրդը պետք է հասկանա մի բան, որ պատերազմ է,
Իսկ պատերազմի ժամանակ նորմալ է, որ մեկ նահանջում ես, մեկ հարձակվում ես, դիրքային փոփոխություններ կարող են լինել։ Այս պատերազմը երկար է շարունակվելու, որովհետև մեր դիվանագիտությունը չկարողացավ ինչ-որ լուրջ գործողություններ անել։ Մենք իհարկե կտրված ենք կապի միջոցներից, բայց երբ հնարավորություն է լինում, նայում ենք ու տեսնում ենք, որ ռուս լրագրողները կոչ են անում Մոսկվային, որ կորցնում են Հայաստանը։ Եթե Ռուսաստանը այդքան դժվար է հասկանում իրավիճակը, ապա դա իրենց գործն է։ Ու մենք հույսներս չպետք է տնենք ռուսների, ամերիկացիների կամ ինչ-որ ուրիշ մեկի վրա, որ նրանք կարող են կալու մեր փոխարեն կռվել։ Մեր հույսը մեզ վրա է, մեր հույսը մեր բանակի ու մեր ժողովրդի վրա է։ Մենք կռվել ենք ու պետք է կռվենք։ Հարց. Բայց ռուսական կողմը ակտիվ ջանքեր է գործադրում խաղաղության հաստատման ուղղությամբ։ Անգամ Ռուսաստանի միջնորդությամբ Մոսկվայում 3 երկրների արտգործնախարարների հանդիպում եղավ։ Դրան զուգահեռ, սակայն, նույն ռուսական կողմը առաջ է տանում Արցախում ռուս խաղաղապահների տեղակայման տարբերակը։ Արդյոք սա է Ռուսաստանի միջնորդության կինը։ Պատասխան. Լավրովն ասում է 5 շրջանը եկեք տանք, պատերազմը դադարեցնենք, հետո 2 շրջանն էլ տանք, հետո կորոշենք, Ղարաբաղի անկախություն կլինի թե չի լինի, այդ որ հիմարը պետք է դրան համաձայնի, այդքան զոհերից հետո այդ տարբերակին համաձայնում ենք, որ ինչ անենք, թող Ռուսաստանը վերաբերմունք ցույց տար այն բանից հետո, երբ Ադրբեջանը Հայաստանի տարածքի վրա էր հարձակվել, բա թող ձայն հանեին, հարց. Իսկ ինչպիսին է ձեր դիրքորոշումը Արցախում խաղաղապահ ուժերի տեղակայման վերաբերյալ։ Պատասխան. Որտեղ է տեղակայում, ներկայիս սահմաններին, թե ներկայիս տարածքները տալիս ենք Թուրքիին նոր բերի տեղակայի։ Մի հատ էլ ճանապարհ գցի ասի, սա ձեր ճանապարհն է։ Մի օր էլ ճղայնանա ասի, ես իմ խաղաղապահներին հավաքում եմ տանեմ։ Այդ ժամանակ ինչ ենք անելու, ինքնակամ Ղարաբաղը տալու ենք դրանց պրծնենք, հարց։ Ձեր կարծիքով, եթե միջազգային հանրության կողմից Արցախի անկախությունը ճանաչվի, դա կարող է զսպել հակառակորդին, դադարեցնել պատերազմը։ Պատասխան. Իհարկե, աշխարհը թող ճանաչի Արցախի անկախությունը, դրանից հետո ամեն ինչ կընկնի իր տեղը։ Մեր դիվանագետները հիմա միայն դրա վրա պետք է աշխատեն, որ աշխարհը վերջապես ճանաչի Արցախի անկախությունը։ Իսկ մինչ այդ մենք մեր գործն ենք անում, տղաները իրենց տեղում են, մեր բանակը հզոր է, տղաները իրենց տեղից շարժվողը չեն։